Ես նախ ուզում եմ ասել, որ որպես կանոն մեզ համար նախընտրելի չէ ընդհանրապես այս օրինակ արագացված ռեժիմով որևէ ընթացակարգով ազգային ժողովին որևէ փոփոխություններ կամ լրացումներ ներկայացնելու պրակտիկան։ Որպես կանոն մենք փորձում ենք լավագույնս նախապես պլանավորել մեր քաղաքականությունները, սակայն հասկանալի է, որ երբեմն լինում են իրավիճակներ, որտեղ օպերատիվ արագ լուծումներ են հարկավոր։ Փորձելով փոխլրացնել գործընկերներիս, որպեսզի առավել պարզ և ամբողջական լինի հիմնավորումը, թե ինչու այսօր մենք ստիպված էինք դիմել ձեր աջակցությանը հենց այս ձևաչափով խնդիրը լուծելու նպատակով, ասեմ, որ մայիս ամսին դեռևս մենք նախատեսել էինք տարատեսակ զինատեսակներ, ռազմամթերք, լրամասեր փոխանցել մեկ տասնյակից ավելի ռազմարդյունաբերական ընկերությունների, որոնք մի քանի նպատակով են դրանք ստանալու համար մեզ դիմել, մասնավորապես նոր տեսակի նոր զինատեսակների արտադրության և դրանց պետական փորձարկման տանելու նպատակով, հիմնանորոգման աշխատանքների, արդիականացման աշխատանքների և օգտահանման նպատակով։ Այսինքն մի քանի նպատակ է ունեցել այս օրինակ նախագծի հիմքում դրված և մեխանիզմ ստեղծելու համար, և մայիսին մենք ակնկալում էինք, որ համապատասխան իրավական ընթացակարգերով առաջնորդվելով մենք կկարողանանք այս աշխատանքը պատշաճ կերպով իրագործել։ Սակայն կառավարության գործընկերների հետ, հատկապես մեր իրավաբան գործընկերների հետ հավերժ և անվերջանալի թվացող քննարկումները ստեղծում էին ռիսկ նախատեսված ժամկետներում այս աշխատանքը պատշաճ չկատարելու, հետևաբար մենք ընդունեցինք գործընկերների առաջարկը արդեն օրենսդրության մեջ համապատասխան փոփոխություններ կատարելու, որպեսզի մենք համապատասխան լիազորող նորմ ունենանք սահմանված օրենսդրության մեջ, որը հնարավորություն կտա կառավարությանը արդեն շատ արագ մեկ-երկու շաբաթվա ընթացքում օրենքը ընդունվելուց հետո համապատասխան ռազմամթերքը, զենքերը և լրամասերն ու բաղադրիչները, որոնք հանդիսանում են պետական սեփականություն, տրամադրել ռազմարդյունաբերական ընկերություններին։ Ուստի և ևս մեկ անգամ հույս ունեմ, որ դուք ըմբռնումով եք մոտենում այս հապճեպությանը, բնականաբար նաև միևնույն ժամանակ ստանձնելով պատասխանատվություն ապագայում հնարավորինս չեզոքացնել այս օրինակ նախադեպերը։ Այնպես որ շնորհակալ եմ այսօրվա արտահերթ նիստ գումարելու համար, ինչպես նաև ազգային ժողովի մեր երկու գործընկերներին՝ Տրդատ Սարգսյանին և Արմեն Խաչատրյանին, մեզ հետ օպերատիվ և որակյալ համագործակցություն կառուցելու համար։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, ևս մեկ անգամ շնորհավորում եմ ծննդյան օրվա առթիվ և հարցս հիմնականում վերաբերում է ոչ թե բուն նախագծին, այլ նախագծին նպաստող հանգամանքներից մեկին, մասնավորապես այն կադրային հնարավորություններին, որ մենք ունենք Սփյուռքում, այսինքն այն մասնագետներին, որոնք այլ գերատեսչություններում, այլ երկրի գիտահետազոտական ինստիտուտներում և ռազմարդյունաբերությունում հզոր որոշակի մեծ հեղինակություն ունեն և այդ մարդկանց մենք կարողանում ենք ներգրավել այս նման աշխատանքներ իրականացնելու համար, որովհետև համայն հայության ներուժն է անհրաժեշտ մեր ռազմարդյունաբերությունը ամբողջովին իրացնելու համար։ Այս իմաստով խնդրեի, եթե կա մի, մենք ունենք այլևս այս ցուցակը, որոնց հետ մենք պետք է աշխատենք այդ գիտական կենտրոնների և այդ մասնագետների հետ, եթե կա, խնդրում եմ մի քանիսի մասին տեղեկացնել մեզ։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, նախ շնորհակալություն ևս մեկ անգամ շնորհավորական խոսքի համար։ Երկրորդ, ակնհայտ է, որ առաջին շարք տեղափոխվել է, ևս մեկ անգամ ընդգծում եմ, որ պարոն Քոչարյանը ձեզ հետ շատ է խոսել այս թեմայի մասին, որովհետև վերջին 1.5 տարիներին հիմնականում հենց պարոն Քոչարյանն է խոսում Սփյուռքից համապատասխան բարձր որակավորում ունեցող մասնագետների մասնագիտական ներգաղթ կազմակերպելու, հենց ռազմարդյունաբերական ոլորտում ներգրավելու նպատակով, եւ այս թեման ըստ էության մեր մշտական քննարկվող թեմաներից մեկն է։ Օգտվելով առիթից, բնականաբար նաև հասկանալի պատճառներով ոչ շատ փակագծերը բացելով, կարող եմ ասել, որ վերջին տարիներին ակտիվ ներհոսք ենք նկատում հենց ռազմարդյունաբերական համալիրում գործող ընկերություններ, գործարաններ, թե նոր պրոդուկտների մշակման, այսինքն գիտահետազոտական աշխատանքներում եւ փորձարարական մշակումներում, ուրեմն ներգրավելու, թե հենց արտադրական պրոցեսներում ներգրավելու, որպես գլխավոր կոնստրուկտորներ, տարատեսակ ինժեներներ ենք ներգրաված Սփյուռքի տարբեր համայնքներից, հարյուրավոր մարդիկ, բարձր որակավորում ունեցող մասնագետներ, ինչպես նաև այս ոլորտում նաև իբրև ներդրողներ հանդես եկող մեր հայրենակիցներ։ Հուսամ կարողացա պատասխանել, որքանով որ հնարավոր էր հրապարակային կերպով։ Համեցեք, արձագանք, պարոն Հայրապետյան։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, պատասխանի համար։ Ճիշտ ասած, պարոն Անդրանիկ Քոչարյանի հետ դեռ չենք հասցրել այս մանրամասն զրուցենք։ Ընդամենը 1-2 օրվա պատմությունն է, դեռ չի անդրադարձել Բոստոնին, բայց ուրախ եմ, որ Բոստոնից եք սկսել, որովհետև հենց այդ ուղղությամբ ի նկատի ունեի, որոշակի տեղեկատվություն ունեմ, կուզենամ, որ անպայման մենք մեր հայրենակիցների ներուժը օգտագործենք Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը բարձրացնելու, պաշտպանունակությունը բարձրացնելու, անվտանգությունը բարձրացնելու իմաստով։ Ինչ վերաբերում է հրատապությանը, մենք պատրաստ ենք օրը 5 անգամ արտահերթ նիստ անել, միայն թե կարողանանք մեր ընդհանուր նպատակին հասնել։ Մենք ենք շնորհակալ, որ դուք ձեռնամուխ եք եղել ավելի ակտիվ գործընթացների եւ մենք ձեր կողքին ենք այդ բոլոր խոչընդոտների ժամանակ։ Շնորհակալություն։ Իրավաբանական հարցերն էլ կասեք, մենք կլուծենք այդ հարցերը, պարոն Հայրապետյան։ Պարոն Բագրատյան, տեսեք, մենք առաջիկա ժամերի ընթացքում կքննարկենք այս հարցը երկրորդ ընթերցման տանելու նպատակով, եւ եթե նիստի վերջում հարկ կհամարեք պատգամավորներով, որ կարող ենք դռնփակ ձևաչափով առավել անկաշկանդ քննարկում ունենալ թե մասնագետների ներգրավման եւ թե հենց այս նախագծով նախատեսվելիք շատ կոնկրետ վերջնաարդյունքի վերաբերյալ, ես մշտապես պատրաստ եմ, սիրով։ Շնորհակալություն։